Մայրիկի հետ վիդեոների շարքը շարունակում ենք եւ այժմ խաղում ենք անհարմար հարցեր մայրիկիս։ Ես հարցեր եմ տալու, մաման պետք է անկեղծ պատասխանի։ Մեր երեքից մեկին պետք է ընտրես նորից մեծացնելու համար։ Ում կընտրես։ Երեքիդ էլ։ Երեքից մեկին պետք է ընտրես, չէ՞։ Ում կուզենայիր նորից մեծացնել, եթե ընտրելու լինեիր մեզանից մեկին։ Չէ, չէ, Անուլ, երեքիդ հավասար։ Երեքիդ։ Հա։ Լավ, մի քիչ դժվար էր հարցը։ Հարցերը ընտրել եմ, այդքան էլ անհարմար հարցեր չեմ ընտրել, որովհետև հարցեր կան այս տրենդի մեջ, որ ինձ դուր չի գալիս ընդհանրապես, երբ որ հարցը տալիս են մայրիկներին, որովհետև կարծում եմ, որ պետք չի այդքան շատ անհարմար դրության մեջ դնել։ Ինչքան էլ որ խաղի իմաստը անհարմար հարցեր է։ Ով ավելի շատ փոքրուց քեզ ջղայնացրել, որ տենց, չգիտեմ, միշտ իրա վրա ջղայնացել ես, էլի։ Դավիթը։ Ով է քեզ ավելի շատ նման։ Իմ նման, Դավոն։ Կարող է նենց անես, այս վիդեոն էլի մենակ Դավոյով լինի։ Միշտ մամաների մեջ մի երեխա կա, որ առաջ է գնում այս խաղի մեջ։ Մեր երեքից ում ես ավելի շատը միշտ սիրել փոքրուց ու մինչև հիմա մի քիչ ցենց առանձնահատուկ, ոչ թե չեմ ասում, մեզ մեկին սիրել ես, մեկին չէ, բայց ցենց առանձնահատուկ, որ մի քիչ ավելի ուշադրություն ես դարձրել։ Դավոն։ Դավոյին խաղից հանում ենք, ալքից ես պիտի ասեմ ինձ կամ Արտուրին, թե չէ սա Դավոն։ Փոքր ժամանակ ավելի շատ էի Դավոյին ուշադրություն դարձնում։ Հա, Շատ դե խնդիրների տենց մեջ է։ եմ գնում։ Իրականում այս հարցերը որ կազմել եմ, ես արդեն այս հարցերի մեծ մասի պատասխանները արդեն գիտեմ։ Օրինակ եղել է, որ ինչ որ մի բանի, չգիտեմ, կոնֆետ կլինի կամ ուրիշ ինչ որ մի բան կլինի, որ այդ մի բանից մնացել է ընդամենը մի հատ կամ մի փոքր կտոր, դու սենց ասես երեխեքից ում առանձին կպահես էլ, ես լավ պահեմ այս մեկը իրան, բայց երեքից մեկին։ Չի եղել։ Չի եղել։ Չէ, կարող է այդ մի կտորը երեք մասի բաժանեմ, բայց հավասար, անկեղծ եմ ասում։ Հավատում եմ։ Հիմա այս հարցը մի քիչ այդքան է, շատ շատ անհարմար է, բայց արի փորձենք, լավ։ Եթե օրինակ ծննդատանը մեր երեքից մեկին խառնած լինեին, կուզեիր ում խառնած լինեին։ Ես մի անգամ խառնեցի։ Ո՞վ է դա ճանաչել, որ հետ ենք բերել։ Ազգանունները տարբեր էր, նայեցի տեսա, որ իմ երեխան չի, ուրիշ ազգանուններ։ Հա, ես դες պատմություն հիշում եմ։ Եթե օրինակ հնարավորություն լիներ, մեզ հենց երեքից ընդհանուր նորից մեծացնեիր, փոքրուց մեծացնեիր, օրինակ ինչ որ հատուկ ինչ որ մի բան կա, որի վրա ուշադրություն կդարձնեիր, որ էդի փոխեիր, մեր բնավորություն կլինի, ինչ կլինի, որ փոխեիր, ուրիշ ձև մեծացնեիր։ Չէ, բնավորությունները չէ, երեքինդ էլ շատ լավ է, բայց ավելի շատ բանի կուզենայի, որ ձեզի, ասենք թե հաճախեիք, մասնակցեիք։ Դե այն ժամանակ հնարավորությունները թույլ չեն տվել, էդի ոչինչ։